Էստոնիայի փոքր համայնք Հայաստանում, ես ինքս էստոնացի եմ ազգությամբ, միակ էստոնացին եմ ազատամարտիկ, որ մասնակցել եմ 3 պատերազմներին։ Իմ Էստոնիայի կողմից, իմ էստոնացի անունից ես ինձ վերապահում եմ իրավունք, ես թեկուս մենակ եմ, բայց ես ներկայացնում եմ միազգ, որը միշտ Էստոնիան եղել է հայի հետ։ Հայաստանը այսօր սկսում է, Հայաստանը այսօր չի պարտված, Հայաստանը այսօր պայքարում է իր գոյատևման համար։ Հակառակորդը ականջները շակալ, ատամները շակալի պես սրած, սպասում է մեր քնելուն, մենք չենք քնելու, մենք պատրաստ ենք բոլորս մարտին, մենք այս պարտություն չենք կրել, հաղթանակը դեր արջևում է, թուրքը չպիտի, այն թուրքը, որ գլուխ է կտրում քնած տեղը զինվորի, այն թուրքը, որ թիկունքից խփում է հաց տալուց հետո, դա այդ ընկերություն անել չի կարելի։ Ես համարում եմ, որ այս կոտորածը, որ կատարվել է հայ ազգի հանդեպ, սա ես ընդունում եմ իմ անձնական ցավը, ու ես երդում եմ տերը հայ ժողովրդին, որ միջև իմ վերջի շունչը կանգնելու եմ իրանց կողքը, մենակ, բայց միշտ իրար հետ։ Ես ցանկանում եմ համբերություն հայ ազգին, սիրում եմ ձեզ բոլորիդ, իմացեք, որ մեկի սերը մի ամբողջ ազգի սերը բոլորիդ հանդեպ, համբերություն բոլորիս։ Ձեր անուն ազգանունը կասեք։ Ֆելիքս Բուրման Հովսեփյան։